Փաշինյանը վերջերս հայտարարել է, որ եթե մենք տարածքներ չզիջենք, արձակում է լինելու, պատերազմ է սկսվելու։ Ձեր կարծիքով սա ինչքանով է ռեալ եւ արդյոք տարածքներ զիջելով մենք պետք է կանխենք պատերազմ։ Իհարկե ոչ, տարածքներ զիջելով մենք չենք կարող կանխել պատերազմը, քանի որ Չինամին ուրիշ ռազմավարություն ունի, ուրիշ պլաններ ունի։ Իսկ դա կոպիտ ասած ինքը ահաբեկում է։ Ուղիղ իմաստով ահաբեկում է ժողովրդին։ Իհարկե փորձում է վախեցնել։ Նիկոլ Փաշինյանի ոչ մի ասացի հետ ես համաձայն չեմ։ Միևնույն է, տա չտա, եթե ուզենան կհարցակվեն։ Պետ չի տալ ոչ մի բան։ Էդ ինչ բան է գյուղերը տալ, հետո։ Բա հետո։ Միչև երբ, միչև երբ պիտի մենք զիջենք, կարող եք բացատրել։ Դուք ջան, հասարակությունը ինչպես պետք է արձագանքի այս հայտարարությունների։ Ոչ մի դեպքում ամբողջ հայությունը պետք է դեմ լինի։ Եվ դեմ են, ես չգիտեմ ոնց հետագայում, բայց բոլորը դեմ են։ Ինչպես կարելի է, ես չեմ հասկանում։ Ես ոչ մի ձևի չեմ կարող հասկանալ, ինչու է այդպես քայլ ալ քայլ զիջում։ Չեք գտնում, որ սխալ է։ Ոնց կարելի է։ Լավ չի։ Հտանգը կա, բայց բուրի չհանձնենք։ Հողով ազիջում։ Մոտեմ ծախել են Ղարաբաղը, հիմա ուզում են զիջեն բանը, հողերը, սխալը, հողով ազիջում։ Թուրքը, որ մեր ցեղասպանությունը սկսել է, 88-90 թիվի մի խոսքը իրաց ղեկավարը սկսել, հողը վերցնում են Արունով։ Հասկանում, մենք Արունով 90 թիվին վերցրել ենք։ Հիմա հողը տալը դա դավաճանությունը։ Ես օրինակի ոչ մեկին չի կարա ապացուցի, որ հողը ծախված չի եղել։ Վերջ։ Չեմ հետաքրքրում։ Բախվում եմ, որ բոլորին կոտոր են տալ։ Բոլորին ուզում է կոտոր են տալ։ Ինքն է թուրք։ Ճիշտն ասած, թող այդ հարցերով քաղաքագետները զբաղվեն, իսկ մենք մեր հարցերով զբաղվենք։ Շնորհակ Փաշինյան, այդպես բան չի ասել։ Հավոշի մարզ այսի ժամանակ։ Ես այդպես բան։ Ես կարծում եմ եւ ռեալ վտանգներ կան, եւ ուզում եմ ասեմ, չպետք է հասցնեինք դրան։